Հետաքրքիր է իզդես ծանոթ է այն երևույթը, որ ճաշի սեղանից վերեք կենում ծանր ստամոքսով, որովհետև չափից շատ եք կերել, բայց ընդամենը կարճ ժամանակ անց էլի ուզում եք ինչ-որ բան ուտել, կամ կուրս ուտելուց հետո ամեն անգամ կրկին ինչ-որ համով բանի եք ձգտում։ Եթե այո, ապա հավանաբար ձեզ ծանոթ է նաև գերսնվել ասվածը։ Ողջույն, սա Բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ և ուրախ եմ օգնել ու կողմնորոշել ձեզ բարեկեցության կերտման ու պահպանման կարևոր ու պատասխան դու գործում, այստեղ ամեն ինչ լավ ինքնազգացողության և լավ տեսքի մասին է։ Այսօր խոսելու ենք գերսնվելուց, երևույթ, որը բնականաբար բացասաբար է ազդում մեր բարեկեցության վրա և մեր շուրջն է հավաքում տարատեսակ առողջական խնդիրներ, որոնց հետ մենք ստիպված ենք ճանապարհ անցնել։ Գերսնվելու հիմքում ընկած են տարբեր պատճառներ, ամենաանմեղ պատճառից սկսած, որը համով ուտել սիրելն է կամ հաճախակի ուտել սիրելն է, մինչև խորը դեպրեսիան, քնի խանգարումը։ Այստեղ անպայման ուզում եմ նշել, ինչ էլ որ ընկած լինի գերսնվելու հիմքում, պետք է հնարավորինս արագ հասկանալ, որ մեզ հետ այդ երևույթը տեղի է ունենում, գտնել դրա պատճառը, լուծում տալ, որպեսզի դրանից չտուժի մեր կյանքի որակը և մեր օրգանիզմ չհրավիրենք տարատեսակ հիվանդություններ, որոնց դեմ պայքարելը հետս հետ է ավելի դժվար է լինելու։ Շատերիդ մոտ վստահաբար հարց կառաջանա. Իսկ ինչ ասել է գերսնվել կամ ինչպես հասկանանք, որ մենք գերսնվում ենք։ Գերսնվելը սննդային վարքագծի խանգարում է, որի ժամանակ մարդն ավելի շատ սնունդ է ընդունում, քան անհրաժեշտ է իր օրգանիզմին։ Ստացվում է, որ մենք մեր օրգանիզմին օգնելու, նրան համապատասխան վարելիքով ապահովելու և էներգիա տալու փոխարեն ծանրաբեռնում ենք և ստիպում ենք, որ խնդիրներով աշխատի։ Եթե դուք հաճախ եք մտածում սննդի մասին, եթե ձեզ հաճույք է պատճառում անընդհատ և անընդմեջ համով բաներ ուտելու մասին մտածելը, եթե հենց լարված եք, հենց հոգնած եք, հենց տրամադրություն չունեք, անմիջապես ուզում եք ինչ-որ բան ուտել, հաճախ նախընտրում եք ուտել միայնակ, որպեսզի շրջապատող մարդիկ ձեզ դիտողություն չանեն, ունեք քնի խանգարումներ և կեսգիշերին մոտ, մինչ շատերը քնած են, ձեզ մոտ առաջ է գալիս սովի անզուսպ զգացողություն, աշխատում եք տանից կամ ձեր աշխատանքը նստակյաց և աշխատելու զուգընթաց սիրում եք նաև ուտել, ընկել է ձեր աշխատունակությունը, մշտապես ունեք հոգնածության զգացողություն, բայց միևնույն է, էլի ու էլի ծանրաբեռնում եք ձեր օրգանիզմը մտածելով, որ ուտելով կարող եք վերականգնել ձեր ուժերը ու ձեզ կվերադառնա ձեր կենսական էներգիան, ասեմ, որ դա տեղի չի ունենա, որովհետև որքան որ ծանրաբեռնեք ձեր օրգանիզմը, ձեր աշխատունակությունն ավելի է ընկնելու, դուք մշտապես բողոքելու եք թուլության զգացողությունից ու դրան զուգահեռ նաև ավելանալու է ձեր քաշը։ Սա Բարեկեցության լաբորատորիան է և այսօր խոսում ենք գերսնվելու մասին։ Հետաքրքիր է, իսկ ինչու են մարդիկ հակված գերսնվելուն, որովհետև շատ հաճախ սնունդը մեզ մոտ ասոցացվում է պարգևատրման զգացողության հետ։ Երբ մենք մանուկ ժամանակ ինչ-որ լավ բան էինք անում, մեզ պարգևատրում էին որևէ համով բանով, ու դրանից մեր ինքնագնահատականը բարձրանում էր մեր տրամադրությունը, ու մենք մեզ ավելի լավ էինք զգում։ Հասուն տարիքում մեր խնդիրներն ավելի շատ են, ավելի մեծ են, ու մենք շատ ավելի շատ ունենք այդ պարգևատրում ասվածի կարիքը։ Դրա համար, երբ մեզ չեն պարգևատրում, երբ մեզ լավ բաներ չեն ասում շրջապատում, շատ հաճախ մենք ինքներս մեզ ենք պարգևատրում շատ ուտելու միջոցով։ Եվ այստեղ անառողջ չղթան սկսվում և չի ավարտվում, որովհետև մեզ թվում է, որ մենք մեր օրգանիզմի համար լավ բան ենք անում, մեզ համար, մեր մտքի համար լավ բան ենք անում, մեզ պարգևատրում ենք, որպեսզի մեր ուժերը շատանան ու կարողանանք արտաքին աշխարհի դեմ ավելի լավ պայքարել, բայց մեր ուժերը քչանում են, որովհետև մենք ծանրաբեռնում ենք մեր օրգանիզմը, առաջ ենք բերում տարատեսակ առողջական խնդիրներ ու մեր կենսաուժը պակասում, իսկ դրան զուգահեռ ավելանում և ավելանում է մեր քաշը։ Սա Բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ, ու չնայած նրան, որ շատ հիվանդ եմ, ինձ այս պահին շատ լավ եմ զգում, որովհետև Բարեկեցության լաբորատորիայի շրջանակներում խոսում եմ կարևոր խնդրից ու վստահ եմ, որ դա շատ շատերին օգնելու է և փորձելու է ետ պահել գերսնվել ասվածից։ Ֆիզիոլոգիական և էմոցիոնալ սով։ Ինչ ասել է դա և ինչով է նրանք միմյանցից տարբերվում։ Միանգամից ասեմ, որ ֆիզիոլոգիական սովը ծնունդ է առնում այստեղ մեր ստամոքսում, մինչդեռ էմոցիոնալ սովը
այստեղ է ապրում, մեր գլխում։ Եվ շատ հաճախ անկախ նրանից մենք սոված ենք եւ սոված չենք, ուզում ենք ինչ-որ համով բան ուտել, երբ ինչ-որ ախորժաբեր հոտ ենք զգում, միանգամից ուզում ենք գնալ այդ հոտի ուղությամբ, կամ երբ լարված ենք, հոգնած ենք, անմիջապես ուզում ենք ուտել։ Ու դա բացարձակ չի նշանակում, որ մեր ստամոքսն ահազանգում է, որովհետեւ մենք սոված ենք։ Մենք սոված ենք այստեղով եւ պարզապես ուտելու միջոցով ուզում ենք այդ կարմիր լույսը հանգցնել մեր գլխում։ Ֆիզիոլոգիական սովը կարելի է գուշակել, որովհետեւ առհասարակ մարդիկ, երբ ունեն սննդային նորմալ ռեժիմ, անպայման նախաճաշում են, ճաշում են եւ ըստ ցանկության թեթև ընթրիք են անում։ Մինչդեռ էմոցիոնալ սովը ոչ մի կերպ հնարավոր չէ գուշակել, որովհետեւ այն առաջ է գալիս մի անգամից եւ մեզ ստիպում է վազել դեպի ուտելիքը։ Մի հետաքրքիր մարդուկ, ֆիզիոլոգիական սովը եթե չհանգեցնենք, այն մեզ հանգիստ չի տալու եւ անընդհատ մեր ստամոքսը ցավալու է, այսպես ասած ճմր կտոր է լինելու եւ մեզ ստիպելու է ինչ-որ բան ուտել, որպեսզի մեր կենսական էներգիան վերականգնենք։ Մինչդեռ էմոցիոնալ սովը ինչպես առաջանում է, այնպես էլ կարող է անհետանալ, եթե մենք զբաղվենք ինչ-որ հետաքրքիր մի բանով կամ ուտելու փոխարեն պարզապես մի բաժակ ջուր խմենք։ Ֆիզիոլոգիական սովի ժամանակ մեր օրգանիզմը մեզանից պահանջում է օգտակար սնունդ, մինչդեռ էմոցիոնալ սովը մեզանից պահանջում է այսպիսի անառողջ ուտելիքներ, որը ուտելուց հետո ոչ թե մենք հաճույք ենք զգալու, ոչ թե մենք բավարարվածություն ենք զգալու, այլ պարզապես ունենալու ենք դիսկոմֆորտի զգացողություն, որովհետև մեր ստամոքսը ծանրաբեռնելու ենք, մեր աշխատունակությունը գցելու ենք եւ մեզ պարզապես վատ ենք զգալու։ Այսպիսի մի հետաքրքիր արտահայտություն կա, երբ մենք ուտում ենք այնքան, որքան անհրաժեշտ է մեր օրգանիզմին, մենք մեր օրգանիզմը հագեցնում ենք կենսական էներգիայով, իսկ երբ ավել ենք ուտում, այդ ավել հատվածը սնում է մեր հիվանդություններին։ Ուստի հարգելիներս, եկեք փորձենք ուտել այնքան, որքան պահանջում է մեր օրգանիզմը, որովհետև գերսնվելուց ոչ մի օգուտ չկա, որովհետև գերսնվելու արդյունքում առաջ են գալիս տարատեսակ առողջական խնդիրներ, եւ դրանցից առաջինը մեր քաշի ավելացումն ու ճարպակալումն է, որին հաջորդում է շաքարային դիաբետը, նաև հոդային սիրտանոթային համակարգի հետ կապված տարատեսակ հիվանդություններ կարող են առաջանալ, ինչպես նաև խորը դեպրեսիա, ինքնագնահատականի իջեցում, մի խոսքով մեր կյանքի որակը շատ ու շատ տուժում է դրանից։ Երբ խոսում ենք գերսնվելու բացասական հետևանքների մասին, աշխարհը մի տեսակ մտնում է բոլորիս աչքին, բայց ասեմ, որ դա լուծելի խնդիր է եւ ցանկացած պահի, երբ մենք գիտակցում ենք, որ մենք գերսնվում ենք եւ դա վնասում է մեր օրգանիզմին, մենք կարող ենք պարզապես հետ քայլանել ու գնալ դեպի առողջ կենսակերպ, այսինքն խաղաղ ճանապարով հնարավոր է խնդրին լուծում տալ։ Պարզապես կամք ու ցանկություն է անհրաժեշտ։ Սիրով տեղեկացնեմ, որ Բարեկեցության լաբորատորիայի գործընկերն է Ավետա ապրանքանիշը, 5 անուն բնական ցողաջրեր, որոնց օգնությամբ դուք կարող եք հագեցնել ձեր մաշկի ծարավը եւ ունենալ ավելի պայծառ եւ առողջ տեսք։ Քանի որ այսօր ես մի քիչ անառողջ եմ, ընտրել եմ Healing ապաքինող ավետան եւ կփորձեմ գալ բնության հպումը, ինչպես տեսակ, ավետան կարելի է ցողել նաև շպարի վրայից, այնպես որ մշտապես ունեցեք ձեռքի տակ, ընտրեք ձեր մաշկին համապատասխան ավետան եւ օրվա այն պահերին, երբ ունեք հոգնածության, լարվածության զգացողություն կամ զգում եք, որ ձեր մաշկը ծարավ է, պարզապես բացում եք, ցողում եք եւ վերջ։ Սա Բարեկեցության լաբորատորիան է, ես Արփինե Պողոսյանն եմ, այստեղ միասին մշակում եւ փորձարկում ենք լիարժեք ապրելու տարատեսակ բանաձևեր։ Շուտով կրկին կհանդիպենք։